Արդեն 2 տարի է Գարեգին Նրդեի եղբոր աղջիկը Էմմա Սահակյանը ապրում է Սերժ Սարգսյանի նստավայրի դիմաց։ Այս կինը դեռ հավատում է, որ իր հոր եղբոր գաղափարախոսության հիման վրա ստեղծված կուսակցության ՀՀԿ-ի առաջնորդը Սերժ Սարգսյանը կլուծի իր խնդիրը։ Տիկին Էմման սեփական բնակարանից զրկվել է բարեկամու պատճառով խաբեության արդյունքում։ Մեն օր առավոտյան Դեմիրճան Պրոշան Խաչմերուկում մեքենայի շարասյունն եմ դիմավորում ճանապարհում։ Որպես խնդրի լուծում Տիկին Էմմային Բաղրամյան 26-ից առաջարկել են գնալ ծերանոց։ Իսկ ես պատասխանել եմ, որ ծերանոց ուղարկեք ձեր հարազատներին, որ հետո դուք գնաք։ Սերժ Սարգսյանից ակնկալիքներ ունեն նաև հարսնակարի գործով 12 տարվա ազատազրկման դատապարտված ամբաստանյալների հարազատները։ Նրանք կրկին պահանջում են իրենց որդիների արարքին համարժեք պատիժ, այս անգամ բողոքում էին գործով անցնող դատախազից։ Դատախազը եկավ իր վճիռը կարդաց գնաց։ Վերաքննիչ դատարանի վերջին նիստում մեղադրող Արմեն Մարուխյանը կարդացել է մեղադրական ճառը և անփոփոխ թողել առաջին ազյանի դատարանի վճիռը։ Հունիսի 23-ին կհրապարակվի արդեն վերաքննիչի վճիռը։ Իրանք միտումնավոր գործը լրիվ գաթուրված ձևով քննություն են տարել։ Այսօր Բաղրամյան 26-ում էին նաև հաշմանդամություն ձեռք բերած օդաչուները, ովքեր 8 տարի է չեն կարողանում ստանալ իրենց հասանելիք թոշակը։ Օրենքները չի աշխատում ռեսպուբլիկայում, ամեն իրա թալանն են անում։ Բողոքի ակցիայի մասնակիցներին Բաղրամյան 26-ից որևէ մեկը չմոտեցավ։ Փոխարենը նրանց լսեց հակխմբակության պատգամավոր Արամ Մանուկյանը։ Նա հավաքվածներին խորհուրդ տվեց իրենց խնդիրների լուծումը չկապել Սերժ Սարգսյանի հետ։ Մեկ մարդ չի ուզում լուծել ձեր հարցը։ Իսկ այն մարդը չի ուզում լուծել քաղաքացու հարցը։ Պետք է երկու պետք է վարչի։